Դասական։ Շնորհակալություն, Պաշտպանության նախարարին եմ ուղում հարցը, պարոն Հարությունյան, Ադրբեջանի Պաշտպանության նախարարության կողմից այսօր հայտարարություն տարածվեց, որում պնդում են, որ Հայաստանի զինված ուժերը Ադրբեջանի մարտական դիրքերն են գնդակոծել, և շատ տարօրինակ է, որ նշվում է մայիսի 24-ից 26-ն ընկած ժամանակահատվածը, տարօրինակ է այնքանով, որ նախորդին տեղի ունեցած ողբերգական դեպքին է հաջորդում այս հայտարարությունը, և առնվազն զավեշտալի է, որ երկու օր ուշացումով է սա լինում։ Խնդրեի ձեր մեկնաբանությունը։ Հարցին կպատասխանի Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղարշակ Հարությունյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Դուք շատ ճիշտ եք նկատել, թե ինչ է տեղի ունեցել, և Պաշտպանության նախարարությունը մի քանի ժամ առաջ պատասխանել այդ հայտարարությանը և հերքել այդ ամեն ինչ, որը չի համապատասխանում իրականությանը, և ստե ակնհայտ է մտախաղացում Ադրբեջանի։ Իրանք, քանի որ մեր տարածքում օգտագործել են զենք, որի արդյունքում զոհվել է մեր զինվորը, ապա մենք իրանք փորձում են դա կոծկել։ Ավելին ձեզ ասեմ, ես հանձնարել եմ և կապվել են խաղապահ ուժերի հետ, որոնք այդ տեղեկատվությունը հերքել են, եթե դուք ընտեղ նայել եք նաև Շուշիում, այնպես որ սա իրանց կողմից հնարքա, որպեսի հանրությանը ցույց տան, որ հայկական կողմը գնում է գործողությունների, և իրանք խաղաղ գտնվելով այդտեղ փորձում են դրանով կոծկել իրանց արածները։ Այնպես որ ստեղ մենք հստակ գիտենք իրանց մտախաղացումը, հստակ գիտենք, թե իրանք ինչ մշակել են, ինչ մարտավարություն, և եթե դուք ուշադրություն նայել եք, ապա Իլխամ Ալիևը հայտարարում է, թե ինչ է տեղի ունեցել, որ դե սաման ենք ճշտում, և ամենակարևորը, ասում է, դուք տեսնում եք, որը մի կրակոտ չկա, երեք դարեզավ, շնորհակալություն։ Արձագանք։ Իրապես կարող ենք արձանագրել, որ տարածված հայտարարության մեջ նշված բնակավայրերի և ոչ մեկի հանդեպ չի եղել որևէ կրակ բացված, և ցավոք սրտի պետք է նաև խնդրեմ, որ դուք հորդորեք, որ հայկական լրատվամիջոցները այդ կեղծ տեղեկությունները, որոնք գեներացվում են Ադրբեջանում, չարտացոլ են մեր տիրույթում։ Շնորհակալություն։ Իհարկե, շնորհակալություն։